Երևանում սովորող լորեցի 200 ուսանողներ ծաղկաձորում էին մշակութային ու սպորտային միջոցառումներ, ինտելեկտուալ խաղեր ու հանդիպումներ ավագ սերնդի ներկայացուցիչների հետ։ Նախաձեռնողն ու լորեցի երիտասարդներին մեկ տեղում համախմբողը պատգամավոր Կարեն Կարապետյանն էր։ Ժամանակը ճիշտ օգտագործեք եւ ասացի, առաջին մեծ ուժը դա մարդու մտքի ուժն է։ Լուրջ ուշադրություն դարձրեք ուսմանը, շատ լուրջ։ Կյանքը պայքարա։ Մտքի չգնություն, եթե դուք չունեցաք, աշխարհը տեսանելի չի լինելու ձեզ։ Ծաղկաձորյան հավաքի մասնակիցներն իրենք են պատմում, որ չնայած նույն մարզից են, հաճախ նույն քաղաքից կամ թաղամասից, բայց այսպիսի շփման հնարավորություն չեն ունենում։ Սա լավագույն միջոցն է նոր ծանոթություններ հաստատելու և ավելի համախմբված լինելու։ Կազմակերպիչները շատ ուրախadir, հոգատար, միջավայրը հիանալի։ Ճիշտն ասած, հույսերս ոչ թե արդարացվեցին, այլ գերազանցվեցին։ Ձեռքբերումները նույնպես շատ էին, թե գիտելիքների առումով եւ թե ամենակարևորը ինքերների առումով։ Նրանք ովքեր խելացի են, թե գուսպոքից են սկսել, նա ծիծեռնակով ոնց է բույնը կամած-կամած հյուսելով գնում, այդպես էլ այդ խելացի տղաները, աղջիկները իրենց ճանապարհը այդպես արտելով եւ վերջում ունենում են ավելի ստաբիլ կարգավիճակ, քան նրանք, ովքեր pedagogical հնարավորությունները կամ կոպիտ ասած papai mamai հնարավորությունները օգտագործելով իրենց լավ են ազգում։ Հանկարծ չնեղվեք, որ տան հնարավորությունները քիչ են։ Այդ հնարավորությունները ձեզ ստիպում է մտածել, մտածել ասորացնում, պայքարել ասորացնում։ Իսկ մտածող պայքարող մարդն հաջողություններ ունենում։ Մինչև այսօր ծրագրից օգտվել է մոտ 3000 երիտասարդ, այսպես Կարեն Կարապետյանը նպատակ ունի Հայաստանում ակտիվացնել մտավոր ներուժը։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։